Ֆրանսիայի Օդեսեն նահանգի պատվիրակությունը Տավուշի մարզպետարանում կնքեց նոր հուշագիր, որով նախատեսվում է ամեն տարի 500 000 եվրո տրամադրել մարզի գյուղատնտեսության և անասնապահության զարգացման ծրագրերին։ Տարեկան 300 000 եվրոյով իր հավելումը կանի նաև Հայաստան հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմինը։ Արդեն 5 տարի Տավուշի մարզում գործում է հիմնատավուշ զարգացման հիմնադրամը, որի գլխավոր նպատակն է մարզում գյուղատնտեսության զարգացումը, որպես զարգացման գերակայողի ընտրված անասնապահությունը և դրանից ելնելով արդեն տարբեր բիզնես, փոքր բիզնես ծրագրեր, ինչպիսին է պանրի արտադրությունը, տարթի արտադրությունը և այդ բոլոր պրոցեսներում ներգրաված են բազմաքանակ գյուղացիներ, որոնք արդեն իսկ տարիների վերսանում են եկամուտ։ Տավուշի մարզ ժամանած ֆրանսիական պատվիրակությունը գլխավորում էր մեր հայրենակից Օդեսենի նահանգապետ քաղաքական գործիչ Պատրիկ Դևեջյանը։ Անցած 6 տարում կատարված աշխատանքից պարոն Դևեջյանը գոհ է, բայց ավելի մեծ արդյունք է ակնկալում։ Սա շատ արդյունավետ ձեռնարկ է, որի նպատակը Տավուշի բնակիչներին աշխատանքով ապահովելն է և եկամուտ ստանալու հնարավորություն տալը։ Ընտրել ենք Տավուշի մարզը իբրև սոցիալապես անապահով շրջան և կմնանք այնքան, մինչև իրավիճակը բարելավվի։ Սա մի հսկայածավալ գյուղատնտեսական ծրագիր է, որի արդյունքում մենք հույսով ենք մի քանի տարի անց իրոք տեսնել շատ լուրջ զարգացման մակարդակ գյուղատնտեսության ոլորտում այս մարզում։ Ֆրանսիայից ժամանած պատվիրակությունը եղավ նաև մարզի համայնքներում, որտեղ ծանոթացավ անցած 6 տարում տրամադրված օժանդակության արդյունքներին։ Բավականին կարևոր է Տավուշի մարզում այս ծրագիրը իրականացնել, քանի որ ինչպես տեղյակ ենք, մենք Տավուշի մարզի 63 համայնքներից 24 համանամերձ համայնքներ են։ 7 համայնքներում ունենք մինի ֆերմաներ, որտեղ զբաղվում են անասնապահությամբ, այդ զբաղվող կոոպերատիվները բացի ուրեմն հատկացված այդ գլխաքանակներից իրենք իրենց ուրեմն կոոպերատիվի հաշվին նույնպես միջոցներ են ներդնում այդ ուրեմն ոլորտի զարգացմանը։ Ստացել ենք 14 հատ կով, 1 հատ ցուլիկ, այդ 7 ընտանիքով որոշել ենք պահեք, շատացնենք, մեր միտքը էտա, որ շատացնենք, չհեռանանք մեր գյուղից, ապրենք ես մեր գյուղի մեջ, ձեզ համախմբված ինձ թվում ամեն արդյունքն ավելի մեծ կլինի։ Հիմնատավուշը լուծել է նաև ոռոգման ջրի հարցը։ Սահմանամերձ բնակավայրերի այգիներն այսօր սնվում են Հայաստան հիմնադրամի և Օդեսեն նահանգի համատեղ ծրագրով կառուցված ջրանցքներից։ Ավելի քան 35 կիլոմետր խողովակաշարեր և քանալներ իրագործած ենք։ Օրինակաբար ասիկա պոմպագայանները մեկն է, որ գտնվինք, այստեղն չուրը ճամպակել է մինչև այդ հիմացի լերը, որ գտեսնակ, այնտեղ գմիանա քանալի, այսպեսով ամբողջ այս շրջանի մեջը 800 հեկտարյան ավելի ոռոգման հողեր կան, որոնք այս ջրից օգտվում են։ Սա ջրի բաժինն է, գա նաև բդղատու ձարերու դնգիներու բաժանում ժողովրդի գյուղացիներու համար, ավելի քան 30 000 դնգի բաժնազենք բնակիչներու, որոնք այսօր արդյունք կտան։ Օդեսեն նահանգի և Հայաստան համահայկական հիմնադրամի համատեղ գործունեության արդյունքում Տավուշի մարզի 20 գյուղերում արդեն իրականացվել են զարգացման տարբեր ծրագրեր, որոնցից օգտվել են 4750 ընտանիք, մոտ 20 000 մարդ։ Հսկայական աշխատանք է և իսկապես, որ այս շրջանի թիմակից սկսավ գամացքը մալ փոխվել է։